Բարի գալուստ Ղարաբաղ Տելեկոմ։ Բաժանորդն անհասանելի է։ Խնդրում ենք փորձեք զանգել մի փոքր ուշ։ Մայրիկի բացակայության ժամանակ Սյուզաննան է ստանձնել իրենից փոքրիկ 5 քույրերի խնամքը։ Օրվա մեջ արդեն երրորդ անգամ է փորձում կապ հաստատել մայրիկի հետ, բայց չի ստացվում։ Առաջին անգամ է, որ 3-ամյա, 6-ամյա, 9-ամյա, 11-ամյա, 13-ամյա փոքրիկներն առանց մայրիկի են 1 ամիս շարունակ։ Մայրիկի համար հավասարապես մտահոգվում են եւ մեծերը եւ փոքրերը։ Գնում են օր, կապը կտրվում է, համարյա քանիոր չեն խոսում նրա հետ։ Այսօր էլ կապը կտրվել է, չեն կարողանում խոսել։ Մայրիկս գնացել է Արցախ իր տան սերտիֆիկատը ստանալու, բայց այնտեղ որ ճանապարհն է փակեցին, այնտեղ մնաց։ Շատ դժվար է, բայց այն որ չենք ուզում տխրենք, որ մաման հույսը չկորցնի, չտխրի, դրա համար մենք փորձում ենք շփիտը դեմքներից, ամեն անգամ զանգելուց շփտանք, որ ինքը ուշ ստանա։ Ասում է, որ ուժեղ լինենք, էս էլ է փորձություն, էս էլ կանցնենք։ Մարկարյանների ընտանիքում փորձությունները շատ են եղել։ 16-ամյա Սյուզաննան պատմում է, որ իր ծնողները, ովքեր Վահրամապերտ գյուղում էին ապրում, 20 տարի առաջ 2002 թվականին են տեղափոխվել Արցախ, Քաշաթաղի շրջանի Վագունիս գյուղ, այն շենացնելու։ Ընտանիքը 8 երեխա է ունեցել։ Ավակը Ժիրայրն էր, ով 44-օրյա պատերազմի ժամանակ ժամկետային զինծառայող էր, զոհվեց ջրականում։ Ինքը մամային հույզորյան, որ վերջ պատերազմը պրծել է, մենք էլ հանգիստ տեղում ենք։ Ու հոկտեմբերի 15-ին զոհվելա մարմինը կտանք 9 ամիս ցած։ Մաշկարյանների ընտանիքը պատերազմից հետո Հայաստան տեղափոխվեց։ Սյուզաննայի պատմելով սկզբում ապրում էին Պեմզաշեն գյուղում։ Զինադադարից հետո ընտանիքը նորից Արցախ տեղափոխվեց, բայց մի քանի օրից դարձյալ կռիվներ սկսվեցին ու արդեն Հայաստան վերադառնալու որոշումը դարձավ վերջնական։ Վագունիս գյուղն անցավ ադրբեջանցիների տիրապետության տակ։ Ընտանիքը ձեռնունայն լքեց հայրենի տունը։ Վարձով ապրեցին սկզբում Շիրակի մարզի Գոգովիտ գյուղում, հետո էլ Մայիսյանում, բայց Մայիսյանի բնակարանի տերը իմանալով, որ ընտանիքը որդի է կորցրել պատերազմում, բնակվարձ ընտանիքից այլևս չպահանջեց։ Ընտանիքի բնակարանային խնդիրը լուծելու համար էր մայրը Նաիրան մեկնել Արցախ, որ Ստեփանակերտից ստանար վկայականը։ Այն ստացել էր, բայց Հայաստան վերադառնալ չհասցրեց։ Հիմա որպես զոհվածի մայր ժամանակավոր բնակվում է Ստեփանակերտի հանրակացարաններից մեկում։ Սյուզաննան ասում է, որ իրենք այստեղ կուշտ են, տաք պայմաններում են, բայց մայրիկի համար են անհանգիստ։ Արցախում պարենի խնդիրը շատ է սրված։ Այն ժամանակ, երբ ինտերնետային կապը կար, շուտ-շուտ էին զանգում մայրիկին ու անընդհատ հարցեր տալիս։ Երեխեքը հաց են ուտում, մի հատ զանգի մամային հարցրա, մաման հաց գրելա, որ նոր մենք ուտենք։ Դե այնտեղ իրանց բանն է, էլի իրանց ունի, իրանք իրանց ձեռքով են անում։ Ու ոնց որ չգիտեմ, երբ հարցրեցինք, իրանք սմետանին ուտում։ Մաման ասում է, կերել ենք, այնպես մեզ շեղում է այդ հարցից։ Մայրիկին ամենաշատը կարոտում է փոքրիկ Տաթևիկը։ 3-ամյա երեխան մայրիկի կողքին է քնում, գիշերները նրան է միշտ փնտրում։ Որ հիմա կողքն է, չէ՞, ավելի շատ է կարոտում, ամեն գիշեր աղոթում ենք մենք բոլորով, որ մաման վաղը գա, բայց արդեն մի ամիս է աղոթքն է, այստեղ չի ասում, որ մաման չկարելի։ Հունվարի 7-ին ցանկեց ասաց, որ 2 շաբթի հնարավորային ցանեն։ Շատ էինք ուրախացել, արդեն պատկերացում էինք ոնց էր գալու, պատկերացում էինք ինչ էր անելու, ու տես չեղավ էլի։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը խոստացել է մայրիկին Հայաստան տեղափոխել, բայց չի ստացվել։ Երեխաների խնամակալությունը ստանձնել է Ախուրյան համայնքի ղեկավարի առաջին օգնականը։ Մայիսյանի վարչական ղեկավարի հետ նրանք հաճախ են այցելում երեխաներին, իմանում նրանց կարիքների մասին, հոգում դրանք։ Երեխաները կարիք ունեն ավելի շատ մայրական խնամքի։ Պետք է, որ մայրը գա, այստեղ հասնի։ Օգնող ձեռքեր եղել են, բարի մարդիկ իրենց կամքով երեխաներին եկել են, տեսել են, ով ինչպես կարողացել է օգնություն բերել է, ասենք օգնությունը եղել է հագուստի տեսքով, մի փոքր վառելիքի տեսքով է եղել օգնությունը, մի փոքր սնունդի, որը որ Կարիտասն է օգնել, իրենց հոսանքի վարձն է փոխանցել, հոմն է օգնել, բարի մարդիկ գտնվեցին, երեխաներին հեռախոս տվել են, որպեսզի իրենց հետ անընդհատ կապի մեջ լինենք։ Ամենամեծ խնդիրը ըստ վարչական ղեկավարի այն է, որ 6 անչափահաս երեխաները ավելի քան 1 ամիս է առանց մայրական խնամքի են։ Այս ընթացքում նրանք նույնիսկ ուսումը չեն դադարեցրել, դպրոց հաճախում են, սովորում են, հիշելով մայրիկի խրատները, միշտ լինել ուժեղ։ Միշտ կանել օգնեն, մամայի տեղը չեն կարող լրացնել։